մեծագույն պարոն վարչապետ, պատվիրակության հարգարժան անդամներ, սրբազարգ հայրեր, հոգևոր ամաչնորդներ, Կալիֆորնիայի համայնքի ղեկավարներ, ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլորի այսօրվա հանդիպման համար, մեզ համար մեծագույն պատիվ է, որ Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանը այսօր այստեղ է մեզ հետ բոլորիս, այս երկար սպասված այցելությունը իրականություն դարձավ։ Ես ինձ իրավունք եմ վերապահում բոլորի անունից ասել, թե ինչ մեծ խանդավառություն է դիրում այստեղի հայ համայնքում, և այս ձևաչափ այսօրվա հանդիպման հնարավորություն է տալիս պարոն վարչապետին և իր գլխավորած պատվիրակությանը հանդիպել, հաղերսվել, խոսել և լսել մեր հայ համայնքի հիմնական կազմակերպությունների, ղեկավարների խոսքը և նաև լսել պարոն վարչապետի պատգամը։ Համեցեք, խնդրեմ, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ շատ, հարգելի գործընկերներ, Կալիֆորնիայի հայ համայնքի կառույցների հարգելի ղեկավարներ, հոգևոր հայրեր, ուրախ եմ շատ մեր այսօրվա հանդիպման համար, սա իսկապես շատ կարևոր հանդիպում է, որը պլանավորվում էր դեռ անցյալ տարվանից, և կարող եմ ասել, որ հենց օդանավակայանից դուրս գալուց հետո առաջին րոպեներից զգում եմ այն մթնոլորտը, որ ձևավորված է այս օրերին Լոս Անջելեսում, Լոս Անջելեսի հայ համայնքի կողմից, և ուզում եմ շնորհակալություն հայտնել առաջին հերթին այդ մթնոլորտի պատրաստակամության համար։ Այնպես է ստացվել, որ ես այսօր բավական երկար խոսելու առիթ դեռ ունենալու եմ, և այսօրվա հանդիպմանը ճիշտ ասած կուզենայի ավելի շատ լսողի կամ պատասխանողի դերում լինել, որովհետև այսօր հանրային հավաքին ես մանրամասն ելույթ եմ ունենալու։ Այս պահին ընդամենը ուզում եմ ասել, որ շատ ուրախ եմ, որ այս առիթը ունեմ, իհարկե ձեզնից շատերի հետ տարբեր առիթներով հանդիպել ենք, քննարկել ենք, բայց այսպիսի ընդլայնված կազմով կարծես թե առաջին անգամ է։ Ես հույս ունեմ, որ դեռ էլի հանդիպելու առիթներ կունենանք, և մեր հանդիպումները ավելի գործնականացնելու, ավելի կոնկրետ գործնական հարցեր քննարկելու, և այսօր էլ, եթե մենք կարող ենք անցնել միանգամից այդ գործնական հարցերի քննարկմանը, ես բացարձակապես դեմ չեմ, կողմ եմ ընդհակառակը, բայց չեմ ուզում կանխորոշել հանդիպման ընթացքը։ Հիմա եթե կուզենայի լսել ձեզ, և եթե կունենաք հարցեր, խնդրում եմ չտատանվել այդ հարցերը բարձրաձայնելու, ես հաճույքով նաև կպատասխանեմ ձեր բոլոր հարցերին, եթե այդպիսի կարդ կա հիմ, շնորհակալ եմ շատ։ Համեցեք, խնդրեմ։ Արձես։ Արձես, իմ անունը Մարգարիտա Բաղդասարյան է, ես աշխատում եմ Իրեն Ռոր Ինիշիեթիվ թաքնված ճանապարհ նախաձեռնության հետ, և մենք աշխատում ենք Հայաստանում սահմանագործ և շատ հեռավոր գյուղերի հետ, և իմ հարցը կապված է մազերում և գյուղերում դպրոցների վիճակ ընդհանրապես ինչ-որ մենք ենք տեսել, շատ վատ վիճակում է, և մանկապարտեզներ ընդհանրապես չկան, ինչ պլաններ ունի գավերնմենթը Շնորհակալ եմ, մենք շատ մեծ պլաններ ունենք դրա հետ կապված, և մտադիր ենք ընդհանրապես իմ քայլը դաշինքի նախընտրական ծրագրում մանկապարտեզների հետ կապված ըստեյության այնպիսի խոստում կա, որը կարելի է համարել մեգանախագիծ։ Հիմա մենք ճիշտն ասած փորձնական մի ծրագիր ենք իրականացնում Հայաստանի գյուղերից մեկում, որտեղ պիտի սկսվի կամ գուցե արդեն սկսվել է այս օրերին, համեն դեպս առաջիկա օրերին պիտի որ սկսվի մոդուլային փորձնական մանկապարտեզի կառուցումը, և եթե
այդ կառույցը մասնագետների, փորձագետների գնահատմամբ լինի էֆեկտիվ, այսինքն մենք համարենք, որ կարող ենք այդպիսի մի ծրագիր իրականացնել Հայաստանի Հանրապետությունում, մենք այդ ծրագիրը շատ մեծ ծավալներով կիրականացնենք։ Եվ իհարկե այն, ինչ դուք ասում եք, մեր առաջնահերթություններից է, ընդ որում գիտեք, սահմանամերձ գյուղերի դպրոցների իհարկե, բայց այնպես չի, որ միայն սահմանամերձ դպրոցների գյուղերում, սահմանամերձ գյուղերի դպրոցներում կա այդ պրոբլեմը կամ մանկապարտեզի պակասը, դա Հայաստանի համար համատարած ցավոք սրտի երևույթ է, եւ ուզում եմ ասել, որ այն քաղաքական խնդիրներ եւ տնտեսական խնդիրները, որ մենք մեր առաջ դրել ենք, անհնար է լուծել առանց կրթության ոլորտում շատ խորը փոփոխությունների։ Իսկ կրթություն ասելով մենք սովորաբար երբեմն հասկանում ենք հատվածական կամ բարձրագույն կրթություն կամ հանրակրթական հանրակրթություն, բայց մեր կարծիքով կրթությունը սկսում է նախակրթարանից։ Եվ մեր երեխաները ժամանակակից աշխարհում մանավանդ երեխաները պետք է նախակրթարանից այդ կրթական պրոցեսի մեջ լինել, եւ մեր կարծիքն այն է, որ ընդհանրապես մարդու կրթական գործընթացը երբեք չի դադարում, անկախ նրա տարիքից եւ գործունեության տեսակից, այնպես որ դա մեզ համար առաջնահերթ նշանակություն ունի։ Փառք Աստծո, մենք բյուջեի եկամուտները զգալիորեն եւ շոշափելիորեն ավելացնում են, մեր տնտեսական աճի տեմպերը մեզ հույս են տալիս, որ մենք կկարողանանք շատ շոշափելի եւ տեսանելի կերպով այդ խնդիրները լուծել։ Այստեղ շատ կարեւոր է, որ որևէ այդպիսի, մենք դրանց անվանում ենք մեգա նախագիծ, մեգա նախագծեր գործնականում սկսելուց առաջ համոզվել, որ մենք դա ամբողջ շրջանակով նախագծել ենք, այսինքն որևէ բան բաց չենք թողել, որ ինչ որ նախագիծը սկսենք, մեկ էլ կեսից ասենք, բա ինչ որ բան ոնց որ թե հաշվի չենք առել, ճիշտ չենք նախագծել եւ ինչ որ բան սխալ է գնում։ Դրա համար սա այն դեպքերից է, որ պետք է 7 չափենք, մենք մեկ կտրենք, հիմա չափելու պրոցեսի մեջ ենք եւ համոզված եմ շուտով կսկսվի նաեւ կտրելու պրոցեսը։ Շնորհակալություն։